ես արձանագրեցի, որ ըստ էության մենք խաղողի մթերման սեզոնի եզրափակման փուլում ենք եւ ուշադրությունս գրավեց այն, որ այս տարի ոչ մի աղմուկ, ոչ մի աղաղակ չկա։ Սա կարծում եմ շատ հիշարժան փաստ է, որովհետեւ ես չեմ հիշում այդպիսի բան, որ խաղողի մթերման շրջանում կառավարությունը, այսպես ասած, ինչ որ ստրեսային եւ ցայտնոտային տեղեկատվություն չստանա, ես մեզ բոլորի շնորհավորում եմ այս կապակցությամբ, որովհետեւ ես էլ եմ, մենք անընդհատ արձանագրում ենք այն, ինչ որ տեղի է ունեցել, բայց շատ կարևոր է արձանագրել այն, ինչ որ սովորաբար տեղի էր ունենում եւ այլևս տեղի չի ունենում, եւ սա կարծում եմ բավականին լուրջ հաջողություն է, հույս ունեմ, որ այդպես կշարունակվի։ Եվ ես ասեմ, որ սա պատահականություն չէ ամենևին եւ կապված է այն գործողությունների հետ, որոնք մենք ձեռնարկել ենք ձեր թույլ տվությամբ, ես այդ գործողությունների մանրամասների մեջ չմտնեմ, այդ ձեռնարկել ենք անցյալ տարվանից սկսած պետական եկամուտների կոմիտեի միջոցով եւ քննարկումների արդյունքում, եւ կարծում եմ սա շատ կոնկրետ եւ շատ դրական արդյունք է, եւ հույս ունեմ մենք արդեն գտել ենք ձևը, թե ինչ անել, որպեսզի խաղողի մթերման շրջանում արհեստական լարվածություններ եւ գյուղացիների շահերի ոտնահարումներ տեղի չունենան։ Ի միջայլոց ասեմ, այսօր պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանի ծննդյան օրն է, եւ առաջարկում եմ, որ մենք ծափահարություններով շնորհավորենք։